Մեր բանակի զորամասային ուղակի բուրդ ծառայության լավագույն պետերից մեկը նույնպես վերջին պատերազմում զոհվեց, կյանքեր փրկելով և իր կյանքը զոհելով հանուն հայրենիքի և զինակիցների։ Արամայիս Հայրապետյանը մեր բանակի օրինակելի բժիշկներից էր, մեր ռազմաբժշկության նվիրյալներից մեկը։ Արամայիսը շատերին փրկեց այս պատերազմում, շատ վիրավորների թիկունք հասցրեց ու երբեք չփորձեց թիկունք վերադառնալ, մնաց ու կյանքով պահեց խրամատը։ Ներսես Իվանյանն է պատմում հերոս Հայոր Թումասին։ Հայրապետյան ամուսինները իրենք էլ չեն հիշում, թե անցած ամիսների ընթացքում քանի անգամ են ձեռքներն արել որդուս նկարչական ալբոմն ու վերապրել դրանում ամփոփված հիշողությունները։ Մեզ տպավորվել ամենակին վերջը պահը, որ մինչև մեքենայի կողքը կանգնեց են շփտը։ Փոքր ժամանակվանից ինքը ուզում էր բժիշկ դառնալ, փոքր էր, ոչ մեկը չէինք էլ սպասում, որ կարող է մեծանա ու իրականում իրականացնի իր երազանքը։ Մանկության երազանքին ազդելու նպատակով բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում ուսանած Արամայիսը ուսման ավարտին մեկնել և իբրև բուժ ծառայության պետ առաջնագծի պահպանություն իրականացնող զորամասերից մեկում ծառայության է անցել։ Իր կարգախոսերից մեկն էր ամբողջ կյանքի ընթացքում, ինչ որ անեմ լավագույնս։ Նրետ նույն զորամասում ծառայած բժիշկ Սերոբ Գրիգորյանը հիշում է, Արամայիսը անընդմեջ ցկտում էր կատարելության, նույն ներակնկալում ու պահանջում նաև ենթականներից։ Որպես արդյունք 2020 թվականին հենց նրան փոխանցվեց բանակի լավագույն բուժ ծառայության պետ փոխանցիկ դրոշը։ Պատասխանատու վերաբերմունքը գործի նկատմամբ բերեց մեզ այդ կոչմանը, որովհետև մենք անում էինք ամեն ինչ, որպեսզի լավ լինի զինվորի առողջության համար, լավ լինի կազմակերպչական աշխատանքի համար, որը մեզ բերեց այդ կոչման։ Անցած տարվա ամռանը Արամայիսը դիմել և ընդունվել է բժշկական համալսարանի կլինիկական օրդինատուրա։ Զովունիում գտնվող հայրական տանն էր, երբ վաղ առավոտյան ականջին հասավ պատերազմի վերսկսման բոթը։ Հենց առաջինը շորերը հագել, վազել խանութ, ինչ որ պակաս բաներ կա իր պայուսակի մեջ դնելու, դրանք առել բերել, որ դնի պատրաստ լինի։ Հենց 27-ի օրը ինքը իր ամբողջ ունը ինչ որ պիտի տաներ, դրանք իր ավտոյի մեջ դրած ա եղել։ Պատերազմի նախորդ օրը, սեպտեմբերի 26-ին, իր նշանադրությունը տոնած Արամայիսը շտապում է միանալ Թշնամու այդ մարտի բռնված ընկերներին։ Կասում էին մի օրվա նշանված ես տղա ջան, անգամ նշանացին, հաջողություն չգնաց ասել։ Միակ խոսքը այն էր, որ սաղից լրիվս ասում էր, որ իմ տղեր կմենակենան, ին առանց ինձ իրանք չեն կարա, ես պետք է եթա։ Ուրեմն մայիս ոնց կլնի ախր, ցենց ասում էր մամ, ես գիտեմ, ես դավաճան եմ, ես չեմ կարա չգնա։ Հետագա օրերին Արամայիսն ու մեր մյուս բժիշկներն ու բուժակները մեկ անգամ չէ որ վտանգելով կյանքը, Թշնամու ուղիղ տեսանելիության պայմաններում մարտադաշտից տարհաներ ու առաջին անհետաձգելի բուժօգնություն են ցուցաբերել վիրավորներին։ Արագ-արագ իջացրեցինք, տեղավորեցինք մեր մեքենաների մեջ ու այծակի նման ըտեղից շարժվեցինք ու օգնությունը հենց այդ վատ պայմաններում, շարժվող պայմաններում, այն որ չգիտեմ, երևի ինչ-որ մի վերուստ ուժ էր օգնում, որպեսզի մենք կարողանայինք այդ պահին օգնություն ցույց տալ, առավել եւս ինքը, որովհետեւ ինքը անգամ բռնվելու տեղ չուներ, անգամ կանգնելու տեղ չունեինք, էլ տեղ չէր ունենում, ինքը կանգնում էր մի ոտքի վրա, անում էր իր ներարկումները, անում էր իր բուժօգնությունը։ Սերուփը վկայում է, լինելով սրտասավ անձնավորություն, Արամայիսը անչափ ծանր է տարել մտերիմ ընկերներից մեկի, բժիշկ Խարություն Չոբանյանի մահը։ Հետագա օրերին, սակայն, կորստյան ցավը դեռ չախտարած, նա շարունակում է նորից ու նորից մեկնել առաջնագից, գրակի տարափի ու անընդմեջ հրթերակոցման պայմաններում տարհանելու վիրավոր զինվորներին։ Ինքը զգում էր, որ դա խանգարում է իրան, բայց ինքն էլ այդ մարդը չէր ախր, որ սրտացավ չլիներ։ Ու դրա պատճառով ներքուստ իր ծանր տանելը զգացվում էր, էլի մոտիկ մարդը հաստատ կզգար այդ, ինքը դա ցույց չէր տալիս, բայց շատ լավ զգացվում էր, էլի։ Ցավոք, Արամայիսի անձնազողությունը մի օր հանգեցրեց անխուսափելիին։ Հերթական անգամ օգնության շտապելիս ընդհատվեց նաև նրա երկրային կյանքը։ Արամայիսի սխրանքն ու հիշատակը վառ պահելու և հետագա սերունդներին փոխանցելու նպատակով Զովնիում օրերս անցկացվեց զինվորական բժշկին նվիրված հուշ ցերեկույթ, որի մասնակիցներ դարձել գրեթե ամբողջ համայնքը, տարեցներից մինչև դպրոցականներ։ Այդ օրը բացվեց նաև նրա անունն ու սխրանքը ավերժացնող խաչքարը։
Իսկ ռազմաբժշկական վարչության պետր Սահակ Օհանյանը հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում ցուցաբերած բացառիկարիության ու անձնազոհության համար բժշկի հորը հանձնեց Արամայիս Հայրապետյանին հետմահու շնորհված մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանը։ Ներսես Սիվանյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ